Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռաչիա Արությունյան, եվրոպական արիստոկրատ նկարագրող, մարդկային վեհ նկարագրող, արվեստում մշտապես հնի դեմ կռվելու ու նորը հաստատելու վստահությամբ է նա եկել այս թատրոն և իր դերաշարքը հարստացրել է այնպիսի կերպարներով, որոնք լինելով համաշխարհային թատերգության խոշորագույն արժեքներից ու բարձրագետերից, կարողացել է այդ կերպարների հարուստ պատմության մեջ արձանագրել նաև իր անունը, կարողացել է նաև իր եսը բերել, իր հավատամքը բերել և նաև պարտադրել մեզ հանրահայտ կերպարներին նաև արդեն նոր աչքերով, նոր դիտակետից, նոր տեսանկյունով, Ռաչիա Արությունյանի տեսանկյունից, հեռու լինելով կերծ պաթոսից, ճչան տոներից, նա ավելի շատ կարևորել ու կարևորում է ներքնակուտակ շերտերը, ավելի շատ գնում է դեպի ինտելեկտուալ խաղը, ավելի շատ գնում է դեպի ներքին գործողությունը, մտքի գործողությունը. Սրանք են այն կարևորագույն հատկանիշները, որոնք առանձնացնում են Ռաչիա Հարությունյանին և դրամատիկական թատրոնում և ժամանակակից հայ դերասանական արվեստում։ Ռաչիա Հարությունյանի արվեստը երիտասարդի, ջահելի խանդավառությամբ ներծծված է և այս արվեստն է, որ շատ շատերիս պարտադրում է գալ նրա ներկայացումներին, համոզված, որ թատրոնից հեռանալիս մեզ հետ կտանենք Հարությունյանի անսահման հմայքը, նրա դերակատարումների կուտակումները և կտանենք մի համոզմունք։ Մայրաքաղաք Երևան այսօր մարդկային շատ տեսակներով է հարուստ։ Քիչ են արիստոկրատ նկարագրով, քիչ են ազնվազան, քիչ են եվրոպական նկարագրով մարդիկ։ Ռաչիա Հարությունյանի այս նկարագիրը հարստացնում է իմ հայրենիքը, հարստացնում է իմ քաղաքը։ Շնորհակալություն։
Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Բեմադրիչ Հրաչյա Հարությունյան։ Ես չեմ անում ինձ զգացողությունը, ամեն դեպքում ձեզ բոլորիդ հաստատ լավ զգացողություններ եմ ցանկանում ես երեկոյան։ Հիմա կպարզվի ընթացքում։ Խնդրում եմ լսիր։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ պարոն Հարությունյան, Հրաչյա Կամսարի, Հրաչ, այսօր ես պատիվ ունեմ շնորհելու քո 50-րդ հոբելյանական տարեդարձը քո հարազատ թատրոնի ամբողջ անձնակազմի անունից։ Հրաչյա Հարությունյան, շնորհավոր ծնունդդ, եղբայր։ Հրաչ, խնդրում եմ նստես, երկար եմ խոսելու։ Հրաչյա Ղափլյանյանի հիմնադրած դրամատիկական թատրոնը 43 տարեկան է, ես 65։ Եվ հիմա պիտի խոսեմ իմ 50 տարեկան ընկերոջ արտիստի մասին։ Դա այնքան էլ դժվար չէ, ասացի ես ինձ 2-3 օր առաջ, չէ որ 33 տարի է գիտեմ նրան, 15-ից ավել ներկայացումներ միասին ենք ստեղծել, գործից դուրս էլ շատ-շատ ենք շփվել, քայլել ենք, միասին ամառանոցում հանգստացել, հյուրախաղերի ենք մեկնել, իրար տուն գնացել, մինչև առավոտ խոսել ենք, վիճել, երբեմն խմել ենք, 2-3 օր առաջ մտածեցի և իսկույն էլ հիշեցի, որ ես ինձ մինչև վերջ չեմ ճանաչում այս 65 տարիների ընթացքում, ուր մնաց իմ լավ, խորը, համառ, բազմաշերտ, հավասարակ կշռված և երբեմն էլ անկանխատեսելի ընկերոջը մինչև վերջ ճանաչեմ։ Ծնունդը շնորհավոր Հրաչ։ Հրաչյա Հարությունյանը իմ կարծիքով 3 հիմնավոր կապվածություն ունի, չէ, նույնիսկ ծխելը թողել է մեկ ամիս առաջ, ծափեր։ Ուրեմն 3 կապվածություն ունի, առաջինը ընտանիք, երկրորդը թատրոն, երրորդը ինտերնետ։ 3-ն էլ ինձ համար գնահատելի են և իհարկե հասկանալի պատճառով թատրոնամոլությունը։ Ես թատրոնի տեսաբան չեմ, պրակտիկ եմ, գործի մարդ, ուստի կասեմ կարճ, այն ինչին հասել է իր մասնագիտության մեջ և այն ինչին ձգտում է Հրաչյա Հարությունյան արտիստը, բեմական բարձրորակ արվեստն է, իր ձևով և բովանդակությամբ շատ ինքնատիպ, ինտելեկտուալ, բազմաժանր, բազմաշերտ և մտածված իր բոլոր մանրամասներով։ Ծնունդը շնորհավոր իմ, լավ եք։ Եվ որպես վերջաբան, կարծեմ 93 թվականն էր, Աչափնյակում 9 հարկանի շենքի 4-րդ հարկում ես արդեն մենակ էի ապրում, վառարանի մոտ մոմի լույսի տակ Հրաչի հետ նստած ծխում էինք, խոսում, հետո շալակեցինք 2 կապոց փայտ, որովհետև փայտ էի ճարել, և դուրս եկանք, պիտի ոտքով հասնեինք 16-րդ թաղամաս Հրաչենց բնակարանը, փոքրիկ Սիրուշոն հիվանդ էր, դրսում մութ էր, առատ ձյուն էր գալիս, փայտի կապոցներով լուր քայլում էինք, հեռվից սկսեց լսվել սղոցի ձայն, խշ, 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 հետո մթան մեջ սկսեց փայլել սղոցի շեղբը, մեկը ծառ էր կտրում, Հրաչը խոր հոգոցանեց, Հրաչը գործում ես ասացի, մութ էր, ձյուն, հավասարվեցինք ծառը սղոցող մարդուն, կանգ առանք, Հրաչը հուզված ու խուլ ձայնով ասաց, էդ ինչ ես անում այ մարդ, սղոցը կանգ առավ, դիրեց լռություն, ձյուն էր գալիս, հետո մթության միջից լսվեց տպզած մարդու նույնպես հուզված ու խուլ ձայնը, երեխես հիվանդը, արա, ձյուն էր գալիս, Հրաչը մոտեցավ մարդուն, իր փայտի կապոցը դրեց ձյուների մեջ և մենք մի կապոց փայտով շարժվեցինք դեպի 16 թաղամաս, մրսած Սիրուշոյի մոտ, Սիրուշոն վերմակով փաթաթված
անկողնի մեջ նստած ժպտում էր իր զարմանալի ժպիտով։ Սյուզինը էր նստած վերարկուով աթոռին։ Նա էլ էր մեղ ժպտում։ Դիմացը փոքրիկ սեղանին քիչ, բայց համեղագույն բաներ էին և օղու երեք բաժակ։ Վառեցինք վառարանը, վերցրինք բաժակները։ Կենացդ, Մերանուշիկ Սիրուշո, քո ծնողները լավն են։ Այսքանը։ Չվացուցակով։ Առաջին անգամ եմ տեսնում ավտոբուս, որ չվացուցակով մեկնի։ Սա երևի առաջինը կլինի։ Իմիջիալով, նրանք այդպիսի ճամպրուկներով երեխաներ են տեղափոխում։ Ո՞վ է տեղափոխում։ Մարդիկ կամ այդ գործով են զբաղված երեխաներին վաճառում են արտասահմանցիներին, չէ՞ որ նրանց մոտ ազգաբնակության աճը ցածր է։ Խցում եմ ձեզ։ Եվ շատ վտանգավոր գործ է, ոչ են կարող երեխային գրկած տանել խցկում են ճամպրուկը, որ չէ՞ որ երեխան հատուկ թմրեցրած է։ Եվ շատ սարսափելի գործ է, ամեն ինչ ազդում է նյարդերի վրա, նյարդային ծում։ Հայ Ես երեխայի լացում։ Հիմարություն։ Հայ այնտեղ։ Սիրելի եղբայր, ժամանակն է, որ վերջապես ասես ինչ է։ Ջութակ է, ջութակ է, ջութակ է, ջութակ է, ասա վերջապես ինչ է։ Եթե նույնիսկ նա այնտեղ արդեն մեռել է, մենք կլարենք մինչև գերեզման։ Գնում ենք կոպրի վշտիցա։ Չէ, Հարությունյանի հետ արդեն բավականին ժամանակ է իրար հետ ենք աշխատում,
Իհարկե, երբ որ նա թատրոն եկավ, շատ երիտասարդ, շատ անփորձ երիտասարդ էր, բայց նա այնքան շնորհք, այնքան աշխատասիրություն ուներ իր մեջ, որ այսօր նա դարել է մեր հանրապետության առաջատար եւ լավագույն դերասաններից մեկը, տղամարդ դերասաններից մեկը։ Նկարահանվել է շատ ֆիլմերում, որին դուք ճանոթ եք, եւ իր արտիստական դիրքը այնտեղ արդեն նա իսկ ցուցադրել է իր մեծ ունակությունները, իսկ թատրոնում նա խաղացել է լավագույն դերերը, պետք է որ ասեմ, դերեր, որոնք յուրաքանչյուր երիտասարդ, յուրաքանչյուր տղամարդ կերազեր իր կյանքում ունենար այդպիսի ռեպերտուար։ Հայաստանի հանրապետության վաստակավոր արտիստ Ալա Լևոնյան։ Այսօր դեռ շատ կխոսվի Հրաչի Հարությունյանի մասին, եւ կարծում եմ, որ ես չեմ այն մարդը, ով իրավունք ունի խոսել նրա մարդկային տեսակի կամ բեմական գործունեության մասին, բայց այ ասել, որ իրեն շատ սիրում եմ, նրա իրավունքը կարծում եմ ունեմ, չէ՞։ Ուզում եմ մի երգ նվիրել քեզ եւ ասել, որ երգը գրել եմ ես, կոչվում է Երևան, ու ասեմ, որ շատ-շատ ուրախ ու հպարտ եմ, որ իմ կյանքում կաս դու, որպես ինձ համար հարազատ ու սիրելի մարդ։ Շնորհավոր ծնունդ։ Բար հետ մենք տոնում ենք դերասանուհիների, կին արտիստուհիների հոբելանները, նրանց տարիքը բնականաբար չենք նշում։ Ինձ թվում է, այս դեպքում էլ պետք չէր նշել այդ 50 տարին, որովհետև ոչ ոք չի հավատա, որտեվ Հրաչյա Հարությունյանը ինձ թվում է դեռ շատ-շատ երկար տասնյակ տարիներ կմնա ամենաերիտասարդ, ամենահմայիչ, ամենաեվրոպական տեսքով, ինչպես ասեց պարոն Մութաֆյանը, դերասան, եւ ամենակարևորը՝ մի դերասան, որին սիրում է այս քաղաքը, իրոք շատ սիրված դերասան։ Thank you.
держи. Не торопись, парень. Ты торопим цово тон. Выделывались и хватит. Да валите вы отсюда, интеллигенты сраные. Слуга народа и прислужник властей. Ну что за стереотип? Про депутат повзяточник. Ну почему? Я и по портрету сужу. Тоже мне физиономист. Sieht es heute rot aus? Hier ist heute der Große. Los, Lieber. Heide ich aufs Bett, ich melde dich an den! Արկայի պատգամաբերնը, նախարարտաճատ։ Ով ես։ Նախարարտաճատ։ Հայտնաբերողին արքունիքից պարգևներ և պատիվներ կշնորմի։ Եթե որևէ մեկը թաքցնի քրիստոնյա մեկին, ապա մահապարտ կհամարվի։ Եվ բերվելով հրապարակ, կսպանվի քրիստոնյայի հետ մեկտեղ։ Եվ նրա տունը, ինչքը, ստացված կարգունիքին կտրվի։ Դավա դրա բարսմանեց մեր արկայի օրը։ Եթե գտնվի քրիստոնյա մեկը, այդ կես ուտապույթ հայտնաբերվի։ Երևանը կարգին քաղաք կլինի։ Հապաստակի միսը գիտես ինչ ապին։ Հոնման գելել եք իմանա եսի չիմանա։ Որովհետև շատ ավազում իրա վախի հետևից։ Մեռնելը կհասցնենք, հիմա ապրելա պետք։ Երկու հատ բաժակ, փոքր, մեծ բաժակ, բայց կարևորը, որ լինի բաժակ, լսում ես, ասում եմ բաժակ! Քո հարիկը իմ աղջիկն է, իմ, ոչ թե քո հիվանդների! Ամ
Հրաչյա Հարությունյան անունը ինձ համար այն հավերժ երիտասարդ, հավերժ ավյունով, երանդով լեցուն անձն է, որը իր տեսակի մեջ եղել է ուսուցիչ, գոնե այն պարզ պատճառով, որ նրան շատ փոքր տարիքից բոլորը հետևել են, հա, նրա բեմում գործունեությանը, նրա կինոներում ներկայությանը, եւ ես գիտեք, Հրաչյա Հարությունյան արտահայտ անուն ազգանունը ինքնին արտահայտում է այն ամենը, ինչ ունի այս մարդն իր մեջ, եւ պլաստիկան, եւ այն արվեստը, որի կրողն է, եւ բոլոր առումներով նա նոր սերնդի համար եղել է հաջողության, գեղեցկության, տղամարդկության, ջենտլմենության չափանիշ։ Եվ ես նրան մաղթում եմ ստեղծագործական ևս 150 տարի, ու թող նրա անունը միշտ լինի այդպես ամբից, դրական, մարդկային և հստակ կերպար ներկայացնող։ Ես նրան շատ սիրում եմ։ Բարի վերադարձ, ճակատը տեսնիմ, աշակ տալ վերջուր։ Հարով է գարդղաս։ Բարի եկած ես, անշուշտ մեզ իգը հիշես։ Բնավ չեմ մարցատ, ինչպես է լիլում։ Հա, լիլում, լավ է, շնորհակալ եմ։ Բարև արժապետ։ Այա, կնման չս։ Շատ ուրախ եմ այցելության համար։ Գործով եք ասել։ Ինչ կա։ Աշխատանք ուզեմ։ Գիտեք, որ կրթություն ունեմ, դաս կտամ։ Ինչ աղբոր մարդիկ են ձեր ինները։ Աղբոր աչքերով կնայեք։ Որևէ մտահոգություն ունիք։ Կսլի։ Արա, տուն եկուր։ Մտքեդ հանել այդ աղջիկը։ Աղմանիք թրսնողին աղջիկը տունս հարշ չեմ պերել։ Ես կսիրեմ լիլը։ Մայրիկ, առանգս է աշխարը մեկ կողմ տուն մեկ կողմ։ Հայրիկ, սեր ազգություն, դրություն, դիրկ միրկ չի գիտեր։ Եթե լիլոն աղունիք թրցնողի աղջիկ չեն լար, վաճառականի աղջիկը լար, նորեն ալ պիտի սիրեի։ Պարապարեր մի խոսիր, դու նաղունիք թրցնողի աղջիկ չի մինի առս, եթե իմ դղան ես։ Բաղունիք թրցնողը շատ պզդիկ մարդ է, ինձի խրամի թարրալու համար։ Որ է։ Մին է, դագով, դաղաշ եմ։ Անոք աղջիկ ասպատիլը կսերցնա։ Եթե ես բոլսո մեջ հելնու հիմա, ասորու հիմա, ոտար գեղեցկու հիմա առնի, ինչ կնեիր։ Գրգիտ խիլը պտսխեններ մի հնարես, ձեր արհեստ մահես չի ճանչնար։ Պատճոր ես իրոյ հայրիկը կճանչնամ։ Արի ես սապի չապոպը չէ, մեր թրացին չէ, աղվնիկ թրցնող չէ։ Ես իմ աղվնիկներս պարոն Թումասներու հետ չեմ փոխերջանամ, չէ։ Կամ Թումաս դու են թև կլաս, կամ այդ աղջիկ եմ իրա ճարիս։ Ոչ մեկ իրավունչուն ինձ իպրնանալու, ոչ մեկ, ոչ ալ նույնիսկ հայրս։ Հայրի, ես մարդու Դոն մի խորրեմի, դուն կարծիս, թե ես միայն քո հայրն եմ, բայց կմոռնաս, որ ես Թումասն եմ, պարոն Թումասը։ Ես ասելի կսսի, մնացածը թող որոշի հայրս, որ պարոն Թումասը։ Առաջիններ, ես առաջին կուրսում էի, ինձ համար հեքիաթեր այդպես հեքիաթել մնաց, բայց գիտես, ես երկար մտածեցի, թե այսօր ոնց եմ իմ խոսքը կառուցելու։ Ես առաջին անգամ եմ անկեղծ ասեմ բոլորիդ իմ կոլեգային շնորհավորում բեմից, եւ ես պիտի հիշեմ իմ մնացյալ ամբողջ կյանքում, եւ ինձ համար սա շատ կարեւոր է, այս պահը։ Ես մտածում եմ, որ եթե դերասանը սիրում է թատրոնը,
իսկ թատրոնը սիրում է դերասանին։ Եվ նրանք այս երկու սերերը հանկարծ հանդիպում են իրար։ Դրանից ստեղծվում է ստեղծագործություն։ Ես կարծում եմ, որ այդ դեպքը Հրաչի դեպքն է։ Դու սիրում ես թատրոնը, թատրոնը քեզ, դուք հանդիպել եք ու դրանից ստեղծվել են այն բոլոր դերերը, ուրեմն դու սիրում ես թատրոնը, թատրոնը քեզ, ամեն ինչ լավ է։ Դու սիրում ես Սյուզիկին, Սյուզիկը քեզ, ամեն ինչ լավ է այդ ֆրոնտում էլ։ Դուք երկուսով սիրում եք Սիրուշոյին, ես կարծում եմ Սիրուշոն անսահման է սիրում ձեզ, այդտեղ էլ ամեն բան լավ է, ուրեմն դու երջանիկ մարդ ես, երջանիկ տղա։ Հրաչ ջան, շնորհավորում եմ քեզ շատ, սրտանց։ Ես, որ գալիս էի այստեղ, մտածում էի, ինչ պիտի ասեմ, ինչ խոսքեր պիտի ասեմ, այդպես էլ չգտա, հետո հասկացա, որ պետք չի։ Ես հասկացա, որ ուղղակի ես իմ սրտի ասածը պիտի ասեմ քեզ։ Մեր ընտանիքը ամբողջ շատ սիրում է քեզ ու քո գեղեցիկ ընտանիքը։ Դու թատրոն ես ոտից գլուխ, դու թատրոնի նվիրյալ ես, ընդհանրապես թատրոնի և մասնավորապես քո այս սիրելի թատրոնի նվիրյալն ես։ Ուրեմն, Հրաչ ջան, իրար հետ հոն առաջ նահանջելու տեղ չկա, հետևում Երևանն է։ Սինյոր Մարկիզն այնպես է տակացել, որ պատրաստ է ամուսնանալ ինձ հետ, բայց չի ստացվի, մի փոքր դժվարություն կունենա, բայց ես դա չեմ անում որոշ նկատառումները, չգիտեմ դուք դա հասկանում եք թե ոչ, Սինյոր Կավալեր, բայց ես ձեզ մոտ գալիս եմ առանց տատանվելու և համարձակ, որովհետև դու կատուն եք կանանց։ Ճիշտ է, գիտեք, ես նրանց տանել չեմ կարողանում։ Եվ միշտ մնացեք այդպես։ Ես չէի կամենա, գիտեք, ես չէի… Ինչ չէի կամենա, սիրո… Ես չէի ուզի, որ դու գնա… Ես չէի ուզի, որ գնա… Ես չէի ուզի, որ դու կամենա գնա… Կամենայիք մի բան բերել։ Ասատող երկու հավքիդ եփեն, երբ պատրաստ կլինի թող բերեն այստեղ։ Իսկ ինչպես եփեն։ Բիչ։ Բիչ թե շատ բիչ։ Հասկացա, պատրաստակացել եմ։ Եկեք խմենք։ Եկեք խմենք։ Եկեք խմենք առանց ետին մտքերի։ Առանց ետին մտքերի։ Ձեր կենաց։ Ձեր կենաց։ Ոչ ձեր կենաց։ Ոչ ձեր կենաց։ Ոչ ձեր կենաց։ Ոչ ձեր կենաց, սինյոր։
սատանան տանի ձեզ բոլորիդ, որքան որ կինքը աշխարում, այս մեկը կարող ինձ ավելի շուտ գլխահանանել, որովհետև սրանկեղծությունը և համարձակությունը այնքան էլ սովորական բան չէ, բայց դրա պատճառով սիրահարվե։ Հիմա նա, ով սիրահարվում է կնոջ շրջած գեստին, Հավիթյա, Հավիթյա! Շնորհակալ պիտի լինես, որ վերջապես ճշմարիտ խոսք ասացին։ Ով կարող է ասել, թե Սորենը որ երրորդ հատիկից հետո այդպես դառնում, բայց դառնում է, չէ՞։ Մեղքը քո օրոք է կույտ դարձել արքա, ես քեզ մաքրվելու միակ միջոցն եմ ուշում, ազգովին մաքրվելու, մի փախչելու հնարավորությունը, մի թող, որ հայրենիքը սոս տարածություն դառնա։ Իսկ ինչ ես ընկել նրանց ոսկերի տակ, քեզ է դու որ տարորում ես։ Քեզ էլ են տարորելու, առաջին երդին ենց քեզ։ Բայց ես չեմ թողնի, որ կյանքը դու յուրանցնի, ես ինձ չեմ ների, եթե դու շարունակես խարխապել խավարի մեջ։ Հրացեք այդ Քրիստոսը, եթե ճշմարիտ ես։ Հիմնականում նրա կերտած կերպարները եղեն կապված նրա արտաքինի, որը շատ յուրօրինակ է, ասեմ մեր թե կինոյի, թե թատրոնի ասպարեզում, այդպիսի տիպաշ մենք շատ չունենք։ Նենց որ Հրաչիկին միշտ բախտ էր վիճակվում նկարահանվել այդենց ամպլուաներում, բայց տարիների ընթացքում նա հասունացավ և կարծում եմ, որ նրա ներքին աշխարը սկսեց նրան թելադրել ուրիշ խաղաոճ, ուրիշ մտածողություն, որը նա այդ անցումը շատ հեշտ ինձ թվում անցավ, և վերջի տարիների նրա աշխատանքները արդեն ըստ իս շատ հասուն, նույնիսկ ինչ-որ մի տեղ, նույնիսկ որ մի քանի կերպարներում ողբերգության հասնող արդեն կերտված կերպարներ են, ինչի համար ես շատ ուրախ եմ և շատ ուրախ եմ, որ մեր թատերական հորիզոնում Հրաչյան իր ուրույն տեղը ունի, իր մարդկային տեսակով, իր ստեղծագործական տեսակով։ Ես շնորհավորում եմ ընկերոջս, կոլեգային, կարծում եմ լավագույն նրա կերպարները, աշխատանքները դեր արջակում են։ Այսօր իսկապես բոլորը հարցնում են իմ զգացողությունների մասին, իսկապես չգիտեմ, դեր չգիտեմ, փորձելու եմ երկու բառ ասել, եթե ստացվի, նշանակում լավ են զգացողություններս, եթե չէ, ներող եղեք։ Նախ չծրագրավորված ոչ այստեղում, բայց իսկապես ուզում եմ ձեզ բոլորիդ ասել շնորհակալություն, բոլորիդ, որ ժամանակ եք գտել և այստեղ եք, շատ ուրախ եմ, շատ սիրելի եմ։ Դահլիճում իսկապես ինձ հարազատ մարդիկ են, իմ բարեկամներն են, իմ կոլեգաները, ստեղծագործ մարդիկ են, այն մարդիկ, ում աշխատանքով ես իսկապես հիանում եմ, սիրում եմ, բոլոր նրանց հրավիրել եմ, իմ հարազատներին, և ուզում եմ անդրադառնալ վերջին յոթին, Խորեն Բաբկենիչին, ասել, որ ես
անձամբ իմ կյանքում շատ վարպետ դերասանների եմ հանդիպել, եւ ռուս եւ հայ անունները չտամապացուցելու համար, իսկապես ավելի մեծ դերասան, ավելի խորը, ավելի իմաստուն մասնագետ, որ ինձ համար շատ կարևոր է, լավն ու վատը հարաբերականը մասնագետը շատ կարևոր բան է, ավելի մասնագետ չեմ հանդիպել, ոնց որ Խորեն Բաբկենիչն էր։ Ես շատ թանկ եմ գնահատում դա, որ այդ իմ կենսագրության մեջ եղավ այդ հանդիպումը, ու ավելին, ոչ միայն խաղացինք միասին, հետո նկարը հանեցինք նույն ներկայացումը, այլ ոչ թե ուղղակի բեմ եղանք, ուղղակի խաղ ընկեր, ու առավել դա հետո փոխարինվեց ընկերության նույնիսկ, դա իսկապես հպարտություն է ինձ համար։ Ընդհանրապես խաղ ընկերների, ուզում եմ վերադառնալով գալ իմ սկզբին նախ, Իրկուտսկյան պատմություն 33 տարի առաջ երևի, առաջին իմ խաղ ընկերը Տաթևիկ Կապլանյանը, և երկար տարիների խաղ ընկեր։ Խաղ ընկերներ շատ եմ ունեցել, ես ուզում եմ երկու բառով անդրադառնալ տարիների խաղ ընկեր, որ ոչ թե մեկ դերով երկու, առանց անտեսելու մեկ երկու դերով հանդես եկած իմ շատ սիրելի գոլեգաները, տարիների ռեպերտուար ընթատրում լինում է, որ տասնամյակներ և բազում ներկայացումներում լինում են կոխաղանկերներ։ Ես իմ առաջին ասացի, Տաթևիկ Ղափլանյան էր այդ ներկայացումով սկսեցինք, այնուհետև բազում ներկայացումներ և թատրոնում և հեռուստատեսությամբ, նորից վերնագրել չտամ, բայց շատ հրաշալի ներկայացումներ, որոնք նկարահանում էր շատերը Իրան, Էստեղա, Հովանյան, շնորհակալություն, շնորհակալ եմ այդ լավ հիշողությունների, լավ ներկայացումների համար, կարծեմ հատվածներ այսօր կլինեն այդ ներկայացումներից էլ։ Եվ Լիլիթին Մեսրոպյան, շատ սիրում եմ, շատ, տեսակ Ջուլետներ, Ռոմեո Ջուլետ, Լիկայի հետ էլ շատ ենք խաղացել, այնուհետև դե բնակ Ռոմեո Ջուլետ, Համլետ, Օֆելիա, և բացի այդ առաջին բեմադրությունը ես որ արեցի Բեատրիչե դարձյալ Լիկան էր, հետո չաո, Լիկա տեղը չգիտեմ, շատ սիրում եմ քեզ։ Եվ հիմա խաղ ընկերություն, բեմում ընկերությունը անում ենք Լուիզայի հետ, Կամբարյան, հրաշալի դերասանուհի, շատ ուրախ եմ և կարծում շարունակում դա։ Եվ վերջում խաղ ընկերների, ասացի բան առումով, երկար տարիների վերադառնալով իմ ամենակարևոր խաղ ընկերը չէ, առանց նվաստացնելու որևէ մեկի արժանիքը, Արթուր Ութմազյանի, որի առաջին օրից բոլոր թվացար և ներկայացումներում միշտ միասին ենք եղել, և մինչև այսօր նորի դարձյալ անունները չտամ, ներկայացումների և դերերի տասնյակ ներկայացումներ, շատ ուրախ, ընդհանրապես խաղանկերը շատ կարևոր է, երևի դրա համար նաև խոսեցի, ես նույնիսկ այդ նախադասությունը փոխել եմ մի քիչ, եւ ասում եմ, ասա ով է խաղանկերը, ասեմ ով ես դու։ Ես ուրախ եմ, որ շատ լավ խաղանկերներ եմ ունեցել, ընդհանրապես մեր թատրոնում իսկապես շատ լավ դերասաններ կան, շատ լավ դերասաններ, ու ընդհանրապես մեր թատրոնը լավ թատրոն է։ Կարող ենք ընդունել, չընդունել, սիրել, չսիրել, ու շատ բնական է, իսկապես, ինչի կարել, անպայման սիրել, ոչ ինձ, ոչ թատրոնը, ճաշակի հարցը խնդիր, բայց մի բան չենք կարող չընդունել, որ արդեն, եթե չեմ սխալվում, 45, իսկապես չեմ ճշտել սրանք, հիմա խոսում եմ, ոնց որ դեռ ստացվում է, 40 քանի տարի արդեն մեր թատրոնը թատերական, Երևանի թատերական դաշտում պետք է ընդունենք, որ առաջինն է, լավ, եթե առաջինը չէ, առաջիններից է, իսկ դա շատ կարևոր բան է, այդքան տարի, 1-5 տարի չի, և դրա համար փառք ու պատիվ Ռաչա Ղափլանյանին, թատրոնի հիմնադրին, որը նաև իմ կուրսի ղեկավարն էր,
Եվ իհարկե Արմեն Խանդիկյանին, որ արդեն 25 տարի հարկով իսկապես շարունակում է այդ գործը, հարկու պատիվ ձեզ։ Թատրոնի մասին 1-2 բառով իսկապես դժվար է խոսելը, ես դրա մասին էլ միշտ ասում, եթե հեշտ լիներ 1-2 բառով ասել ինչ է թատրոն կամ դա ինչ է, ես հաստատ թատրոնով չէի զբաղվի, բայց մի շատ հանճարեղ մարդկանցից մեկը մի շատ պարզ բնորոշում է տվել, դրանից շատ է դուր գալիս, մոտավորապես այսպես էր, թատրոնում դու մենակ քեզ չես զգում, իսկ դա արդեն լավ է, հիմա ավարտելով այս մասը, ինձ համար իսկապես շատ սիրելի, շատ զարմանալի մարդու եմ ուզում հրավիրել, շատ հետաքրքիր մարդու, ում երկերը շատ եմ սիրում, ես սիրում եմ լսել երկերը, սպասում եմ միշտ նոր երկերի, ինչքան էլ շփում այդպես մոտ չի, բայց ինձ համար շատ կարևոր մարդ է, Ռուբեն Աղախվերդյանը։ Սարասարակ ավելի հայտնի եմ կծու բաներ ասելով, քան լավ բաներ, նստած մտածում էի ինչ պիտի ասեմ Հրաչի և իր ընտանիքի մասին, ու փնտրում էի գոնե մի բամբասանք, որից կարելի է բռնվել ու դրա վրա կառուցել, ասենք իմ խոսքը, և խոր հիասթափություն ապրեցի, որովհետև առ այսօր ոչ մի բամբասանք, ոչ իր կնոջ մասին չեմ լսել։ Մենք շատ մոտ չենք իրար հետ, մեզ ավելի շատ մոտացրեց Սիրանուշը, որովհետև երկու անգամ ինձ հետ պատիվարեց, երկեց երկու երկ, ինձ նոման Զարնամյան Ձերուկի հետ, ես շատ մոտիկ չեմ, էլ շատ չենք էլ խմել, որ կարծում եմ այդ պակասը մենք ես, որ կլրասնենք, հիմա ես կփորձեմ երկել մի երկ ու էլի մի նախաբան ուզեմ, փոքր շատ չեմ ձանձրացնի ձեզ։ Այդ երկը ստեղծվել է մի անեկդոտի վրա, անեկդոտ ես շատ նենց գրեիք վարել չեմ օգտագործի, բայց կարծում եմ, որ շատ շատերը, որ 50-ից հետո են, ես արդեն 60-ից հետո եմ, ուրեմն երկու 60-ից հետո մարդիկ լավ ածիլվում են, փչվում են գալստուկներ և այլն, մեղություն փողկապներ, ուրեմն պատրիում են 20-20-ամյա մարմնավաճառների, ու երկուսով մեքենայով գնում են, հիմա մեկը մյուսին ասում է, լսի, բա որ գնանք հանգարց հանվենք ու նրանք մեզ չտրվեն, մենք ինչ ենք անելու, ու շարունակում են, այս մեկը մտածում ասում է, դու դրա մասին մի մտածի, դու մտածի, եթե տրվեն, մենք ինչ ենք անելու, այսօր ես երկը մի քիչ դրա մասին է։ Հիսունից հետո դառնում են մարդիկ մի քիչ մտածկով, փորձում են ասես անցյալից վանքրել էջերը կեղտոտ, Հիսունից հետո արագի այնքան պտտվում տարին, որ չես ասցնում արդեն տարբերել չարը ու բարին, Հիսունից հետո սեղանը քեֆի կիսատ են թոնում, որից նախկինում մինչև առավոտ չէին բաժանվում, մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, հազար երանի նրան, ով ունի անհոգ ապրելու ժամանակ, Հիսունից հետո փորձում ենք փնտրել, բայց էլ չեն գտնում այն աղջիկներին, որոնց նախկինում չէինք որոնում, աղջիկները այն, որոնց համբույրից չէինք հագենում, Հիսունից հետո դառնում են երկեր քո երգացանկում, Հիսունից հետո
սեղանը կեֆի կիսատ են թողնում, որից նախկինում մինչև առավոտ չէին բաժանվում։ Մեր տարիները մեզնից հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, հազար երանի նրան, ով ունի անհոգ ապրելու ժամանակ։ Հիսունից հետո ընկերները հին հերթով հեռանում, տեղերը նրանց արդեն մեկ ընդմիշտ թափուր են մնում։ Հիսունից հետո կյանքն է մեզանից, թե մենք ենք օգնում, որ թվում է, թե այս աշխարից բան չենք հասկանում։ Հիսունից հետո կորցրածդ շատ, շահածդ ոչինչ, դատարկ է թվում արդեն ամեն բան, արդեն ամեն ինչ։ Մեր տարիները հեռանում են, թողնում են մեզ հետ մեզ մենակ, հազար երանի նրանով ունի անհոգ ապրելու ժամանակ։ Հիսունից հետո նույնիսկ այլին մեզնից ամաչում, ու ցույց է տալիս, թե ինքն էլ արդեն մեզ չի ճանաչում։ Հիսունից հետո դառնում ես արդեն մի փաստի վկար, որ քո անցած կյանքն արդեն շտկելու ժամանակ չկա։ Ժամանակն անտես, անկոչ հյուրի պես այցելում է քեզ, հիշեցնում ասես, որ ինքդ քեզնից շուտով կազատվես։ Հազար երանի նրան անհոգ ապրելու ժամանակ, Հիսունից հետո, Հիսունից հետո, Հիսունից հետո։ Շնորհակալություն։ Ես երեկ ամբողջովին համերգ եմ տվել, բայց սենց չեմ հուզվել։ Այսօր շատ ուրախ եմ, որ կարող եմ շնորհավորել Լրաչին, ցավակցել ավելի ճիշտ, որ… Ասեմ, որ ոչ միայն ինձ համար, այլ մեր ազգի համար առաջնահերթ հպարտություն, շատ տաղանդավոր, շնորհալի դերասան, որ չգիտեմ, այսինքն հատկապես ինձ համար շատ հարազատ մարդ, մարդ, որի խորհուրդները ինձ համար էլ շատ կարևոր են, մարդ, որ շատ երիտասարդ է, հա, այն կրակով, որ իր մեջ ունի, թեկուզ եթե անգամ դերերն են հասուն լինում, նա կյանքում համենայն դեպս շատ երիտասարդ է։ Ես մաղթում եմ Հրաչյային ամուր առողջություն, թող որ Աստված նրան միշտ պահապան լինի, և նորանոր դերեր, նորանոր ներկայացումներ, որոնք որ նա կբեմադրի մեզ համար։ Համենայն դեպս մարդով, ով որ իրենից մեծ արժեք է ներկայացնում այսօր ինձ համար, իմ սերնդի համար։ Միանալով բոլոր շնորհավորանքներին, որոնք այսօր հրճեցին Հրաչյային, ուզում եմ ասել նաև, որ բացառիկ մարդ է, երբ գնում ես իրենց տուն։ Զարմանալի է, բայց Հրաչյայինց տուն հիմնականում գնում եմ հենց իր համար, չնայած որ երգն է կապում, իմ ասպարեզը երգի ասպարեզն է և ավելի մոտ է Սյուզանի դաշտին, բայց Հրաչյան է կանչում ինձ հիմնական իրենց տուն, որովհետև այն բացառիկ մարդկանցից է, որ ստիպում է դու քեզ իր տանը զգաս շատ ցանկալի հյուր։ Դա ինձ թվում է մեծ մարդու ու մեծ արվեստագետի նաև հատկանիշներից է։ Ես շատ ուրախ եմ նաև, որ չնայած իմ տարիքի, չնայած իմ այլ դաշտում գործունեություն ծավալելու, մենք շատ լավ ընկերներ ենք ու Հրաչյայից անընդհատ այդ
փոքր ժամանակահատվածում, որ կարող ենք շփվել, մինչև ինքը տանից դուրս է գալիս թատրոն, հասնում է իր խորհուրդներով, հասնում է իր շատ կարճ, զուսպ ու ավելի լուր խոսքերով բացատրել շատ մեծ ու շատ կարևոր բաներ։ Եթե մեր ասպարեզում մենք ինչ-որ փոքր երգիք ենք գրում ու դրանից ճաքում է մեր ինքնասիրությունը, ապա այս մարդը, ես նստած նայում եմ, ինչ ճանապարհ է անցել կինոյի, թատրոնի ու բացառիկ զսպվածության ու բացառիկ լուր ու համեստությունը, ուզում եմ նսել, որը կատաստրոֆիկ մեծ հմայք է տալիս Հրաչային։ Եթե ինձ երկրորդ անգամ հնարավորություն ընձեռվեր մարմին ընտրելու, ես կընտրեի Հրաչյա Հարությունյանի այդ եվրո ազնվական կերպարը։ Շնորհակալություն, որ կաս, շնորհակալություն, որ իմ ընկերն է, շնորհակալություն, որ ժամանակ ես հատկացնում նաև քեզնից շատ ավելի քիչ արած, քեզնից շատ ավելի ցածր իերարխիկ վիճակով գտնվող մարդկանց համար։ Շատ եմ սիրում ու էլի ուզում եմ անդադար ծափահարել քեզ, Հրաչյա Հարությունյան։ Ես տենց մեծ նվեր չունեի, մի փոքրիկ բանաստեղծություն եմ ուզում կարդալ, որը նվիրում եմ Հրաչային ու այն ինչ ես եմ քաղել այսքան ժամանակ իրենից։ «И кто носит в сердце молчаливо мудрость Гамлета Христа, тот и знает в жизни этой, что красиво и что просто суета. И искусственно искусством мил не будешь. Не ори, не разрывайся в зал. Золотым молчанием разбудишь души. Мне однажды ты сказал. Свою жизнь на сцене не играл, да и театр в дом не заносил. Весь талант у муз ты обокрал и прощения за это не просил. Быть актером в театре может легче, в жизни не актером быть трудней. Ведь призвание наше человечье — быть почеловечней, быть родней». Շնորհավոր, Հրաչ ջան։ Մոտ 30 տարի առաջ իմ մեծ լրություն պիեսի ներկայացման մեջ խաղում էր մի հմայիչ շունարի տղա, ով էր, ինչ էր, չգիտեմ։ Հետո տարիներ անց ինչ իմանայի, որ այդ շունարի հմայիչ տղան կդառնա շատ մտերիմ մարդ Հրաչ Հարությունյանը։ Եվ կխաղա իմ կարևորագույն պիեսներից մեկում Հիսուսն ազով լեսին և նար երկրորդ աշակերտը, ապա Խոր վիրաբոր նայեցինք։ Այսօրում Հիսուսի դերը այնպես ինքնամոռաց, այնպես ամբողջ ուժով խաղաց, որ ինչքան գիտեմ, ամեն ներկայացումից քաշը գործում։ Եվ մի քանի օր հետևում ինչև ուշքի գա։ Բեմի մարդիկ բաժանվում են երկու մասի՝ դերասաններ և արտիստներ։ Արտիստը ավելի բարձր մակարդակ է, Հրաչյա Հարությունյանը իսկական արտիստ է, ազիվ խոսք։ (Ակուսիկա)
Վերջերս ես զանգարեցի Հրաչյան Սուրբ Սյուզենը վերսեց, ասի որտեղ կո անամոտամուսին եմ, ինչու անամոտ, որտեղ այսքան մտերիմ, այսքան սիրելով միմյանց, պիտի ասեմ, որ մենք ավելի շատ հանդիպում ենք բեմի վրա, քան թե կյանքում, ես որպես հանդիսատես կամ հեղինակ, նա որպես դերակատար, եւ էլ մի անամոտություն, էլ մանամբություն, ես մարդը 50 տարեկան է, ընդամեն 50, ես 23 տարով մեծ եմ իրենից, դրանք ծացում են իմ ընկերը կարող են իմ որդին լինել, չէ, հաստատ ուտպես է, ես շատ եմ սիրում Հրաչին, շատ իմ թուլություններից մեկն է, գիտեք ինչ կա առողջություն, երջանկություն, հաջողություն, այդ բոլորն է գիտի և թող ինքը իրեն մաղթի այս բաները, ես իրեն մաղթում եմ, նոր դերեր, բայց այնպեսի դերեր, որ էլի քաշկցի և իմ քանի օր տևի մինչև որ խելքը գլուխը գա, ճիշտ է, դա իր համար վատ է, ինքան լավ չի, բայց փոխարենը մեզ հանդիսատեսին ինձ համար շատ լավ է ուշայական, ես գրկում եմ պես ու համբուրում, բայց ոչ այսպես խոսքը մեն, նաև իսկականից։ Սարքում էիր, ինչ որ մեկը տեսավ։ Գիտեի։ Աստծո մորդը ամեն ինչ գիտի զավակս։ Մուրադ։ Ուշնյալ դինեք։ Նուղ շատ ունթունակ ես։ Շատ գեղեցիկ բարեր են։ Հրաչյա Հարությունյան մեծ մարդ, շատ լավ մարդ, ես իրան շատ եմ սիրում, ես երկար մտածում էի ինչ մաղթեմ Հրաչ Հարությունյանին, հետո հասկացա, որ ինքը ամեն ինչ ունի, մնում է մեզ մաղթենք, որ ինքը երկար ստեղծագործի, երկար ապրի ու միշտ մեզ հետ լինի, ավել բան ինձ թվում է չի կարելի ասել, ձյաց Հրաչ տակ դիրժաց։ Հրաչ Քեշիշյան, Սամվել Թոփալյան։ Սիրելի Հրաչ, սիրելի մարդ, սիրելի ընկեր, ես ուղղակի խոսքեր չեմ գտնում, արտահայտելու են հուզմունքը, են ուրախությունը, որ կա այսօր, ես վստահ եմ, որ մաղթանքներ կարելի անվերջ ասել, ու ուղղակի ուզում եմ այս պահին մի պահ, որպես պրոդյուսեր, որպես ռեժիսոր հասկանալ, որ ինքնաբավ մարդու համար, ինքնաբավ դերասանի համար, երևի այս պահին ամենամեծ նվերը կարող էր լինել, ասենք թե նոր կինոսցենարը, կամ երկարատև կոնտրակտը, կներես, այս պահին չկա, բայց վստահ եմ, որ
համագործակցություն լինելու է, որովհետև իմ համար կա դերասանների և մարդկանց մի խումբ, որոնց համարում եմ իմ ամենասիրելին և ամբողջ կյանքում կուզեմ աշխատել նրանց հետ։ Եվ այդ մարդկանցից մեկը բնականաբար դու ես։ Շնորհակալություն քեզ։ Բարև ձեզ, ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ ու ունեմ առիթ շնորհավորելու ինձ համար շատ թանկ մարդու, Հրաչյա Հարությունյանին, իր 50-րդ տարեդարձի կապակցությամբ, և ունեմ մի փոքր նվեր, մի բանալի, որի վրա գրված է Մուրադի Ձգավոր Պետրոսին, բայց ի տարբերություն Խաչագողի հիշատակարանի այդ չարաբաստիկ բանալու, կարծում եմ այս բանալին միանշանակ հաջողություն, երջանկություն և խաղաղություն կբերի։
կյանքի ոսկի մեջ կյանքն է իմ հոսում արա անկանոն մտքերի աշխար չկա դատար բայց այսօր մի մեղ մորոր քեզ կյանք տվեց որոր հովերին որ կործրել են անդոր որոր գետերին որ վարարել են այսօր նման ինձ ու տարբեր քո ամեն երազի համար կտամ թվեր կյանքը այս թե սխալ թե ճիշտ սիրի հիշիր հավեր օրորն է իմ օրոր հովերին որ կործրել են անդոր օրոր գետերին որ վարար այսօր օրոր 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 հովերին օր կործրել են անդոր Հեշտ չի, պիտի ասեմ, որ իսկապես հեշտ չի, երբ բեմից պիտի խոսես տանը տանդամի մասին, այսինքը տպավորություն է, որ ես ամեն ինչ ինչ ուզում եմ ասել, կարող էի տանն էլ, չէ հանգիստ ասել, բայց միևնույն է, ուզում եմ ասել, նախ ուզում եմ ասել, որ խոնարվում եմ Հրաչյոյի ծնողների առջև, Մամա ջան, պապա ջան, իրենք դահլիճում են,
ազնիվ, շիտակ, մարդկանց արժանի զավակ։ Երբ Սիրուշոն փոքր էր, ես շատ ուզում էի, որ Հրաչուհին շատ նման գծեր ունենալ, բայց գիտեք ինչ, նման էլ կա, նման էլ։ Սիրուշոն, կարծում եմ, Հրաչուհի կրկնապատկերն է։ Ուրեմն, ես միշտ զարմանում եմ, թե իրենք ինչպես են կես հայացքից իրար հասկանում, ես ինչ արած, փորձում եմ անընդհատ ու զգում եմ, որ չեմ էլ հասնում իրենց մտքի թռիչքին, դե ես ինչ անեմ, որ ձեզ համար փիլիսոփայությունը ճշգրիտ գիտություն է։ Իսկ իրականում պիտի ասեմ, որ ես երևի աշխարհի ամենաերջանիկ կինն եմ, ամենաերջանիկ մայրն եմ, և ուզում եմ այս երջանկությունս միշտ հավերժ լինի։ Ես իմ այս խոսքից շատ ավելի անհանգիստ եմ, քան երբևէ իմ որևէ ելույթի ժամանակ, բայց ոչ թե նրա համար, որ բեմում եմ, այլ նրա համար, որ ցանկությունս այնքան մեծ է, որպեսզի պատմեմ ձեզ այն ամենը, իմ տպավորությունը հորս մասին, այն աշխատանքը, ինչ որ նա անում է։ Հիմա մի պահ հանգստացա բեմ բարձրանալուց առաջ, որովհետև համակերպվեցի այն մտքի հետ, որ միևնույն է, չեմ կարողանալու այդ ամենը փոխանցել, որովհետև դա ոչ խոսքերով է ասվում, ոչ երգով, ոչ մի կերպ դա չի ասվում ուղղակի։ Ես ամեն օր սովորում եմ իրենից, հայրս մեծ մարդ է, հայրս իմաստուն մարդ է, և ես շատ փոքր եմ, որ խոսեմ իր աշխատանքի մասին, իր արած աշխատանքի մասին, ես կարող եմ միայն նայել և հիանալ, ամեն օր սովորել իր աշխատանքի համեստության, իր մոտեցման, իր լրջության, իր սթափության, շատ փոքր տարիքից, շատ փոքր տարիքից մենք միասին նա ինձ հետ զրուցում եմ, երբ ես դեռ նոր էի սկսում խոսել, և հասկանում եմ հիմա, թե դա որքան կարևոր է, որովհետև մինչ օրս նա իմ ամենալավ խորհրդատուն է, ոչ նրա համար, որ հայրս է, այլ որովհետև նա իր խորհուրդներով միշտ ճիշտ է դուրս գալիս։ Շատ բաներ կա, որ ուզում եմ ասել, ինքն էլ գիտի, սա մեզ համար ընտանեկան շատ երևի արտասովոր իրավիճակ է, նախ որ երեքով միասին կանգնած ենք բեմում, հավաղուց չէր եղել նման բան, հետո իսկապես մենք սովոր չենք երևի եթերով կամ բեմին մարդկանց ասել այն, ինչ զգում ենք իրար մասին։ Այդ պատճառը, որպեսզի շատ չերկարացնեմ, ուղղակի ասեմ, որ ես ավելի հպարտ չէի կարող լինել։ Մոռանում եի։ Այսօր մի անակնկալ կա, մի վարկյան ես բերեմ անակնկալը։ Ինքը չգիտի սա ինչ է, ընդհանրապես չգիտի սա ինչ է, և երևի ձեզ մոտ էլ տպավորություն է, որ սա նվեր է հորս, բայց իրականում սա նվեր է ինձ և երևի մեզ բոլորիս, և տեսնում եմ, որ ընդհանրապես չի կռահում ինչ է, ամեն դեպքում թող ինքը բացի և հասկանա, դուք դեռ շատ բան չգիտեք նրա մասին, խնդրում եմ երաժշտություն, չմերժես բայց, այնպես չի, որ գիտեի ու հիմա զարմացնելու եմ, վստահ չէ, փորձեմ ինչ-որ բան, եթե ստացվի, եթե հիշում եմ 30 տարի, դա չի եղել, եթե։ Ա
Մի անձնավորություն, որը կարող եմ ասել մեծատառով անձնավորություն է, թե որպես մարդ, թե որպես դերասան, որպես հայր, որպես ամուսին, եւ ես Հրաչային ցանկանում եմ քաջ առողջություն, նորանոր հաջողություններ իրեն բնակավարում, թող միշտ իրեն ընտանիքը, ինքը, Սյուզանը եւ Սիրուշոյին միշտ տեսնեմ ուրախ, զվարթ, երջանիկ եւ ամենաամենալավ բաները։ Համաձայն եմ բոլոր այն ջերմ, բարի, լավ խոսքերի հետ, որոնք հնչեցին Հրաչոյի համար, միանում եմ բոլոր այդ լավ ցանկություններին եւ պինդ-պինդ համբյուրում եմ, ես Հրաչոյին շատ վաղուց ընկերություն եմ ալ եւ շատ սիրում եմ իրան։ Ուրախ եմ Հրաչի համար այն առումով, որ Հրաչի մոտ տարիները պարզապես կողքով են անցել եւ երիտասարդ Հրաչի Հարությունյանը մեր քաղաքի զարդն է շարունակում մնալ եւ Երևանը ես միայն իմ ընկերներով եւ երևանցիներով եմ տեսնում Երևան։ Այ Հրաչը իրական երևանցին է եւ Երևանի այն սիմվոլը, որը մինչեւ օրս եւ մինչեւ իմ կյանքի վերջ մնալու է որպես Երևանից համար։ Շնորհավորում եմ իմ լավ ընկերոջ, իմ լավ բարեկամին եւ մաղթում շատ դերեր, առողջությունը, հաջողությունները կյանքում նա կունենա, բայց դերեր, լավագույն դերեր դեռ արժևում են, ուզում եմ մաղթել եւ շնորհավորել մեկ անգամ եւս Հրաչի ընտանիքին եւ նաեւ մեզ ընկերներիս։ Իսկ այժմ, սիրելի Հրաչ, քեզ ողջունում են քո հարազատ թատրոնի արտիստական կազմը։ Խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Բուժ Վարուկյան։ Արթուր Ութմազյան։ Բարեկամներ, մեր թատրոնում արդեն վաղուց մի սովորույթ կա։ 50 եւ ավելի հոբելյարներին, արտիստերին թատրոնի գերեզմանական խորհրդի որոշմամբ մենք օծում ենք։ Եվ այժմ Հրաչյա Կամսարի Հարությունյան, այսօրվանից դուք օծված եք որպես Երևանի դրամատիկական թատրոնի զինվոր։
Ես շնորհակալ եմ դրամատիկական թատրոնի ամբողջ անձնակազմին, անուններով բնականաբար չեմ ասի, որպեսզի չմոռանամ, 50-ից հետո հարաբերությունները շատ լավն են, հուսով եմ այդպես կշարունակվի. Ամբողջ անձնակազմին եմ շնորհակալ իսկապես դրամատիկական թատրոնի և իհարկե մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարին Արմեն Խանդիկյանին, մարդ, որը նաև իմ ընկերն է, մարդ, որից ես սովորել եմ և սովորում եմ. Շնորհակալություն բոլորին։